Արամիձյան Հայաստանի պետական հեռուստակայաների հերթական թողարկումն է բարևցիզի։ Փակ հունանգործության ցուցաբերը անհետ կորած հայ գիզիվորներու ճակատագիրը ճշտելու հարցին մեջ Հայաստանի Հանրապետության արտաքին գործոստ նախարարություն։ 2020-ին վեր ադրբեջանցիներն ավերած են հայկական պատվամշակութային 570-ն ավելի նմուշ։ Արամիձյան Հայաստանի ծավակները քրքրքոյան, Արամիձյան Հայաստանի մեջ քոֆերները կգտնվի վերացումի վտանգին տակ։ Վայ Հովանիսյան 02 սեպտեմբեր Արցախի Հանրապետության հռչակման 33-ամյակը պետք է նշվի նոր ձևով առանց սուքի եւ դատարկաբանության ու Արցախին հարցը պետք է վերադառնա քաղաքական օրակարգ։ Թաթարստանի ազգային թանգարանի մեջ 9-րդ հարին քարտեզի վրա նշված է Արցախը։ Ուրուգվայ ներկայացնելու պալատի նախագահան Օլիվերա եւ ներկայացնելու պալատի փոխնախագահ Պետրո Խիստոնյան այցելեցին հայր ու դեմ իրականացված ցեղասպանության հուշահամալի։ Բաքվի իշխանությունները անգործություն ցուցաբերեն անհետ կորած հայ զինվորների ճակատագիրը ճշտելու հարցին մեջ, այսօր մասին Սպուտնիկ ԿԴՄ Արմենիան փոխանցման անհետ կորածներու միջազգային օրվան ընթարաջ Վանաձորի մեջ հայ դարած Արևելյան Հայաստանի արտաքին գործոստ նախարարության հումանիտար հարցերու վարչության պետ Հայկ Սարգսյան։ Արևելյան Հայաստանը կցեռնարկի է բոլոր հնարավոր քայլերը խնդիրը միջազգային կառույցներու եւ թաթարաներու ներգրավելու համար։ Նաեւ հաշվի առնելով այն հանգամանքը, որ որոշակի հանգամանքներու հարգադիր անհետացումները կրնան թիթվիլ որպես մարդկության դեմ հանցագործություն։ Միջազգային գործընկերներու հետ մենք կշարունակենք քայլեր ցեռնարկել անհետ կորածներու ճակատագիրը ճշտելու ուղղությամբ։ Հայկական կողմը երբեք չի քաղաքական ցուցած հումանիտար համագործակցությունը եւ միշտ փաց է բոլոր ներգրավված կողմերու հետ աշխատելու համար։ Գուզեն վստահեցնել, որ աշխատանքը չի թաթայեր այնքան ադեն, քանի թեր չի պարզվել բոլոր անհետ կորածներուն ճակատագիրը, նշած է Հայաստանի Հանրապետության արտաքին գործոստ նախարարի Պաշտոնյան։ Արևմտյան Հայաստանը նույնպես կպահանջի փակվեն ձեռնարկի կոնկրետ քայլեր անհետ կորած հայ զինվորներուն ճակատագիրը ճշտելու հարցին շուրջ։ Արևմտյան Հայաստանը պատրաստ է աջակցել այս գործընթացին եւ կշարունակի քորթիր միջազգային գործընկերներուն հետ ձգտելով հասնել անհետ կորած զինվորներու ճակատագիրներու պարզաբանումին եւ արդարացությանը։ Քանդակագործության ազգային բարձրագույն հիմնադիր տնօրեն եւ հայկական լեռնաշխարհի մշակութային ժառանգության պաշտպան հասարակական կազմակերպության ղեկավար Արթուր Գևորգյան Սպուտնիկ Արմենիային հեզելուցը տեղեկացուցած է, որ հայկական պատմամշակութային ժառանգության ոչնչացումը Նախիջևանի Քանձագին եւ Արցախի բնակավայրերի միջեւ սկսված է դեռ 1960-ականներին, ադրբեջանական ԽՍՀ-ի օրոք։ 2020 թվական պատերազմին ատեն ադրբեջանցի զինվորները սմարթֆոններով նկարահանած են իրենց վանդալիզմը եւ դեղադրած համացանցի մեջ փածփակվի իշխանությունը հասկանալով միջազգային իրավունքի խախտն անվտանգը հայտ նյութերով դարձումն արգելած են։ Չնայած այդտեղ այժմ դիեզերական նկարահամամիջոցով հնարավոր է հետևել դիրավիճակը Ինքևորքյանի տվյալներով 2020 թվական 44-օրյա պատերազմի ընթացքը եւ ադգի առաջ Արցախին ու Հարեգի շրջանների մեջ ոչնչացված են 250-ից ավելի հայկական պատմամշակութային կոթողներ, հիմնականը հայրենագամեց պատերազմի զոհերն ու շարժաններ։ Պատերազմը ես ադրբեջանցեն ամեն շաբաթ 3-4 ու շարժան ու խաչքարին ավերած 2020-ին յետ մինչև օրս վնասված է 570-ն ավելի հայկական ժառանգության մշներ։ Գևորգյան Գոչկնը հավաքագրիլած փաստերը եւ ներգրավեցնի միջազգային թաթարանները, որբիսի միջազգային հանրությունը դայեկացված լայ եւ ճնշումներ կործադրվեն։ Քրքրքոյան ծնած է 1917 թվական Կալիֆոռնիա Ֆրեսնո քաղաքին մեջ, հարյուր դեմ իրականացված ցեղասպանության փրկվածներ քաղթալներու ընտանիքին մեջ։ Լաս Վեգաս քաղաքի ինչպեսին որ գա ստեղծած է քրքրքոյան բահման 41-րդ աշխարհին ամենահարուստ մարդեն շարքի մեջ էր։ Չնայած աշխարհով մեկն ինձ հեռնարգած լայնածավալ բարեգործությանը մշտապես խուսափած է ուշադրության կենտրոնը լալեն հրաժարված է պարգևներին եւ երբեք համաձայնած է որի նվիրվածությունները որևէ մեկը գոչի իր անունով։ Քրքրքոյան աշխարհին խոչորագույն հյուրանոցներ ու գառուցողներն են անոր կվերագրեն նաև Լաս Վեգասին զարգացման եւ ադոր խաղադումներն ու հյուրանոցներն իրենց ներգայաց կարգավիճակին հասցնելու պատիվը։ Հոդված նշանակությունը կնակատարված են մեթիվին գայքը։ Արևմտյան Հայաստանի քոֆերները ընդգրկված են կարմիր ցուցակին մեջ, անոնց քանակն արագորեն գնվազի աճող քաղաքագրթության եւ սննդային ռեսուրսներու պակասին պատճառով։ Խոդերու, թաշտերու եւ ճրամփաներու քովը հատկապես վաղարտուն եւ երեգոյան ժամերին խումբերով արագ շարժվող քոֆերները ներառված են կարմիր ցուցակին մեջ միջազգային բնապահպանական կազմակերպության կողմեն։ Հաստուցակի մեջ ընդգրկված են այն գենթայինները, որոնց տեսակները գտնան մոտ ապակային վտանգի տակ հայտնվել։ Ցավոք, այս թոթրուկական կառավարությունն իր կողմեն փռնազդված Արևմտյան Հայաստանի տարածքին մեջ չի ձեռնարկել որևէ միջոց այս գենթանատեսակին պահպանման համար։
Կառավարությունը կշարունակի վերացնել Արևմտյան Հայաստանի բնությունը ամբողջությամբ եւ չի դալուծում բնապահպանական խնդիրներուն։ Շնորհության ակտիվությունը թուրքական քաղաքներու մեջ եւ խոշոր գործարաններին արտանետվող քիմիական նյութերը, որոնք գաղթում են օդ ավելի կվնասե շրջակայմիջավայրը, հանգեցնելով բնության եւ գենսապաշտպանության արագ անկմանը։ Ազգակագիծը կսպառնավորչման գոֆերներու գոյության այլև վտանգի տակ դնե ողջ բնության եւ գենսապաշտպանության համակարգը։ Այլ ընտրանքային նախագիծեր խումբի անդամ Վահե Հովանեսյան առաջարկեց 2 սեպտեմբերը Արցախին հանրապետության հռչակման 33-րդ ամյակը նշինք նոր ձևով, խուսափելով լացին, սուկ և դատարկապանության մթնոլորտին։ Անոր կարծիքով Արցախին հարցը պետք է կտրուկ երբով ընդգրկվի Հայաստանի քաղաքական օրագարկին մեջ եւ առանց ատոր թուրսի մեջ չեն գնար հարգալի սփանակցություններ ունենալ։ Հովանեսյան գշեց, թե որ ապագա ծրագիրներ ու կոնկրետ քայլեր պետք է լան, որոնք կօգնեն դարձնել ազգային երազանքի իրականություն։ Անկը քննադատեն ներկայացխանության եւ կպահանջի, որ Հայաստանը վերադառնա Արցախին հարցին քննարկմանը միջազգային կոնյուկտուրայի եւ գենսական շահերուն շրջանակը։ Այնուհետև կընդգծի, որ մենք չենք գնալ իրական երջանկություն ունենալ, երբ մեր հայրենակիցները փակվի փանդերու մեջ են եւ մեր ժողովուրդը կգտնվի դժվար վիճակին մեջ։ Արցախը նշված է 9-րդ տարեխազարական խաղաղության քարտեզին վրա։ Կազանի Թաթարստանի ազգային թանգարանի մեջ ներգրավված է մեծ հայկի նահանգները, գպավի միջնադարան եզակի քարտեզ, որը վրա նշված է Արցախը, Պորիսոսը եւ Դաշիրը։ Խազարին խաղաղությունը վաղ ֆեոդալական պետություն է, որը գոյություն ունեցած 7-րդ դարին գեսերը մինչև 10-րդ դարի Հյուսիսային Կովկասին տարածքը Վոլկայի եւ Դոնի աստորին հոսանքը։ Կագանադա թրուքախոս օդարալեզու եւ իրանախոս ժողովուրդներով Թաշինք եւ որոնք հիմնականը կթավան էին հուդայականություն Խազարիայի մայրաքաղաքը Սեմենդեր քաղաքներ։ Ապա իդիլը, որը կգտնվի Վոլգային գետաբերանին վրա։ Ուրուգվայի ներկայացնելու պալատի նախագահ Անա Օլիվերա եւ ներկայացնելու պալատի փոխնախագահ Պետրո Քրիստոնյան 29 օգոստոս այցելեցին հայրենիքում իրականացված ցեղասպանության հուշահամալ իր Արևելյան Հայաստանի ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ Սարգիս Խանձյանյանի եւ Ուրուգվային Արևելյան Հանրապետության մեջ Հայաստանի Հանրապետության արտաքին եւ լիազոր թեսպան Մարիամ Քևորքյանին ուղեկցությամբ։ Հյուրերուն թիմավորեց հարյուրդեմ իրականացված ցեղասպանության թանգարան ինստիտուտին, թանգարանի աշխատանքներու քիզով փոխտնօրեն Լուսինե Աբրահամյան։ Ան հյուրերուն ուղեկցեց դեպի հարյուրդեմ իրականացված ցեղասպանության հուշահամալի, ներգրավելով հուշահամալին ստեղծման պատմությունը։ Հարյուրդեմ իրականացված ցեղասպանության թանգարան ինստիտուտի փոխտնօրեն անդաց կատարեց նաև Զեռնակաբերդին դարած քանցյալ դարավերջին Ադրբեջանի Սումգայիթ Կիրովապատ Փակուտ քաղաքներու մեջ ադրբեջանական կառավարության կազմակերպված կոտորածներուն զոհ գնացած հայրու հիշատակին տեղադրված 3 խաչքարերու եւ Արցախյան գոյամարդին տարիներուն ոշապատին դիմացի հատված ուղարկավորված 5 ազդամարտիկներու պատմություններու շեշտելով կապը դեղի ունեցած են եւ հարյուրդեմ իրականացված ցեղասպանության միջեւ։ Դիգինան Օլիվերա ցաղկե պսակ դրավ հարյուրդեմ իրականացված ցեղասպանության զոհերի նշադակը հավերժացնող հուշակոթողին, այնուհետև իրերը ցաղկնե դրեցին անմար գրագինքով եւ 1 ռոպե լրությամբ հարգեցին հարյուրդեմ իրականացված ցեղասպանության անմեղ զոհերուն հիշադակը։ Պատրաստական անդամները եղան նաև թանգարանի մեր ցանցած ամշտակային ժամանակակցություններում, որ մեն իդ գրառումները կատարեցին բադվավոր հյուրերի ուշահմացյանի մեջ։ Շնորհակալություն հայտնելով այսին համար Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտի աշխատանքային գծով փոխտնօրեն Լուսինե Աբրահամյան, Տիգինան Օլիվերա նվիրեց հարյուրդեմ իրականացված ցեղասպանության մասին քիրքեր։ Իր հերթին Ուրուգվայի ներկայացնելու պալադին նախագահ եւս քիրք նվիրեց հարյուրդեմ իրականացված ցեղասպանության թանգարանին։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարյավ։